Բարիերեք օսերի հեռուստադիտողներ եւ ռադիոլսողներ, եթերում Փարոս հեռուստացրագրի հերթական թողարկումն է, ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Հարգելիներս, այսօրվա Փարոսի հյուրն է Գլենդել քաղաքի քաղաքային խորհրդի անդամ Վարդան Կարապետյանը։ Սիրելի լսարան, 6-6.5 ամիս առաջ Գլենդել քաղաքի քաղաքային խորհրդի անդամ ընտրվեց մեր հայրենակիցը Վարդան Կարապետյանը։ Այսօր հետաքրքիր կլինի բոլորիս լսել, թե ինչ տպավորությունների մեջ է, ինչպիսի գործընթացներ են տեղի ունենում, ինչպիսի նորություններ կան կամ ինչպիսի խոչընդոտներ կան։ Բարև Հարգարժան Կարապետյան, ինչպե՞ս եք։ Բարի եք։ Շնորհակալություն եմ հայցում հրավերք ընդունելու համար ու վախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարից իրեն ներս։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ առիթի համար։ Պարոն Կարապետյան, արդեն 6.5 ամիս է ինչ պաշտոնավարում եք Գլենդելի քաղաքային խորհրդում, իբրև խորհրդի անդամ, մինչ օրս կան գործընթացներ դրական կամ բացասական իմաստով, որոնք այսօր կարելի է իրականում բարձրաձայնել, որոնք ուղղակիորեն կապված են հատկապես մեր համայնքի ժողովրդին։ Դրական հարցեր շատ ունենք, որ ազդում է մեր ժողովրդի առօրյա կյանքին։ Ես նախքան ընտրություններն էլ միշտ խոսել եմ այս հարցերի շուրջ, որ մեր պարքերի հարցերն են հարավային Գլենդելում, որ չափին պարք չունենք, աչելի գներով բնակարանների հարցերն են, մանավան մեր մեծահասակների համար, նոր աշխատատեղեր ստեղծելու հարցերն են, որ սա մի բաներ են, որ իսկապես ազդում են մեր կյանքին, տրաֆիկի հարցն է, որ մենք ունեցել ենք մի քանի վթարներ, մահացու վթարներ ենք ունեցել, եւ աշխատում ենք այդ իմ ինչ խոսք, որ ես տվել էի նախքան ընտրություններ, այդ ուղղությամբ աշխատում եմ, փարքերի մասին կարող ենք սկսենք, եթե Նախքան ասենք, մի քանի նախադասություններ ասեցիք, ամեն մեկը մի ոլորտ է, կարող ենք անցնել հերթականությամբ։ Ինչն է հետաքրքրում, այ նախընտրական փուլի ժամանակ դուք հայտարարեցիք, որ խնդիր չունեք համագործակցելու, մեր հայ ազգի այլ քաղաքային խորհրդի անդամների հետ, ինչպեսիք Զարասինյանը, Արան Աջարյանը։ Այսօր նույնպես նույն տպավորության մեջ եք, թե ինչ որ մի բան է փոխվել կամ դժվարանում։ Չէ, նույն տպավորության մեջ եմ, եւ շատ մենք լավ հարաբերություն ունենք իրար հետ շատ լավ աշխատում ենք, եւ բոլորս իրար հետ աշխատում ենք մեր համայնքի համար, Գլենդելի ժողովրդի համար, եւ ես ուրախ եմ եւ հպարտ եմ, եւ շատ ինձ համար շատ ավելի հեշտ էր, որտեղ որ նոր ընտրվում եք, շատ բաներ ունեք սովորելու, եւ Զարեն եւ Արան ինձ շատ օգնեցին եւ օգնում են, ես իրենց հետ լավ աշխատում եմ, իրենք ինձ հետ լավ աշխատում են, որ մեր նպատակը նույնն է, դա օգնել ժողովրդի, մենք ընտրվել ենք, որ աշխատենք մեր համայնքի համար, եւ ես շատ նորից եմ կրկնում, որ շատ ուրախ եմ, որ այսպեսի լավ գործակիցներ ունեմ, որ միասին կարողանում ենք, կարող է բոլոր խնդիրների մասին մենք համաձայն չլինենք, բայց դա հարցը չի, ունենք շատ խնդիրներ, որ մենք համաձայն ենք, որ օգնելու է մեր ժողովրդին, բայց իրար հետ լավ լինել, իրար հանդեպ հարգանք ունենալ, դա ամենակարևորն է։ Այս խորհրդի անդամների մեծ խնդիրը միշտ եղել է, ընդհանրապես որևէ խումբ, որ դուք անդամ եք կամ ընտրված կամ նշանակված, եթե այդ անդամները իրար հանդեպ հարգանք չունենան, չեն կարող աշխատեն, կարող այլ ուզենան շատ լավ դրական գործեր անեն ժողովրդի համար, բայց մենք, ես շատ ուրախ եմ, որ հայտարարել, որ մենք շատ լավ աշխատում ենք, եւ հիմա դուք ունեք մեր համայնքունի 3 ընտրված անձ, որ
ես կապես մտահոգ եմ մեր համայնքի հարցերի շուրջ եւ աշխատում ենք այդ ուղղությամբ։ Համենայն դեպս, պարոն Կարապետյան, դուք մեր ազգի դեմքն եք քաղաքային իշխանություններում եւ խոշացույցի տակ է առնված, ես վստահ եմ, որ որտեւ նախադեպը չի ունեցել գլանդել քաղաքը 5-ից 3-ը հայ լինի։ Ունեցել ենք մեկ թերմ, ինչպես ասած, մի քանի տարի, 3-4 տարի ունեցել ենք, որ 3 հայ ամերիկա հայ քաղաքապետարանի խորհրդի անդամ ենք ունեցել, պարոն Ռաֆի Մանուկյանը, պարոն Բաբի Սեֆյանը եւ պարոն Արնաջարյանը։ Այո, մեկ ընթացքում եղել է, որ ունեցել ենք։ Համենայն դեպս այդ ժամանակ համագործակցության խիստ չեն ունեցել։ Անցնենք արդեն։ 6.5 ամսվա մեջ ինչպիսի խնդիրներ կարողացաք համատեղ ուժերով լուծում տալ։ Լուծում տալը մի քիչ ավելի տարբեր բառ է։ Այս ունենք, այո, գիտեք, մենք ունեինք մեկ քաղաքապետարանի housing authority night department-ը, որ զբաղվում է section 8-ով եւ զբաղվում է մաչելի գներով բնակարանների այդ հարցի շուրջ, housing authority-ը կոչվում, որ ես որ ընտրվելուց հետո ես եմ եղել իմ գործակիցների քվեով, ես եղա այդ department-ի ղեկավարը կամ chair, ինչպես ասած։ Մենք ունենք մեկ project 50 եւ Sonora փողոցների օտաների վրա, որ 7 տարի էր, որ քաղաքապետարանը գնել էր այդ հողատարածքը եւ ոչինչ չէին արել։ Այդ հողատարածքը իմ առաջարկով եւ պարոն Զարես Սինանյան, Արան Աջարյան եւ բոլոր մեր անդամների քվեով եւ իրանց աջակցությամբ այդ project-ը մեջտեղ բերեցինք եւ արդեն RFP-ը կոչվում, որ արդեն հայտարարել ենք, որ այս project-ը մենք City-ն ուզում ենք, որ անպայման լինի 70 բնակարան, եթե իմ ցանկությունս է 70-ից 80 բնակարաններ senior housing դարձնելի համար, բայց մաչելի գներով բնակարաններ պետք է կառուցվի։ Դա մի բան է, որ 7 տարի չեր եղել, որտեղ քվե չունենք։ Հիմա ունենք քվեն եւ այդ հարցը մեջտեղ եկավ։ Եթե 3 քվե ունեք, շատ հեշտ է ստանալ 5 քվեն։ Դրա համար այդ մեջտեղ ենք վերել, արդեն աշխատում ենք վրան։ Եվ հույսով եմ, որ իմ նպատակն է, որ 2016-ի վերջը բոլոր խնդիրները լուծենք եւ պատրաստ լինի շինարարության համար։ Շատ բարի։ Ձեր թույլատությամբ անցնենք կարճ դաթարի, որս հետո կշարունակենք հարգելիներս կարճ դաթարի եթերում։ Սիրելի հայրենակիցներ, ովքեր որ նոր միացանում ես, ասեմ, որ այսօրվա փարոսի հյուրն է Գլենդել քաղաքի քաղաքային խորհրդի անդամ Վարդան Կարապետյանը։ Եվ մենք զրուցում ենք քաղաքային խնդիրներից եւ քաղաքապետարանից իրեն ներս կատարվող աշխատանքների մասին։ Պարոն Կարապետյան, շարունակենք զրուցում ենք տարեցների շենքերի կապակցությամբ։ Այո։ Գիտեք, ես մեծ մտահոգություն ունեմ մեր տարեցների հարցերի շուրջ, ինչպես ասած, եւ ամեն շաբաթ, ինչպես խոսք է դվել, 3 շաբթի օրերը ես քաղաքապետարանում հանդիպում եմ 4, 5, 6, 7, քանի անձ որ ուզում են ինձ հանդիպեն, ժողովրդի հետ հանդիպում եմ, եւ մեծամասնություն, որ գալիս են, մեր սինիորներն են, մեր տարեցներն են, եւ նույն խնդիր ունեն՝ կյանքի դժվարությունը, բնակարանների գների բարձր լինելը և այդ դժվարությունը, որ վարձ չեն կարողանում ճանաչել։ Եվ դրա մասին մենք կարծում եմ ավելի լուրջ պետք է մտածենք եւ աշխատենք։ Եվ տարբեր խնդիրներ ունեն, օրինակ այդ շենքերում են նույնիսկ որ ապրում են, ջուրի հարցը մեծ հարց է իրանց համար, որտեղ իրենք ֆիլտր չեն կարողանում ունենան։ Դա իհարկե քաղաքապետարանի հարցը չի, մենք քաղաքապետարան չի կարող այդ հարցը լուծի, բայց ես անձամբ աշխատում եմ, որ կապվել եմ այդ շենքերի տերերի հետ, որ ինչ պետք է անենք, որ կարողանանք այդ մեծ ջուրի այդ մեքենաներից տնենք, որ ժողովուրդը փոխարեն գնան ռաֆս կամ չգիտեմ, որևէ խանութ ծանր ջրեր բերեն, կարողանան իրանց այդ շենքի մեջ ունենան այդ մեքենա եւ իր շենքից առնեն եւ տանեն բարձրացնեն վերը։ Մեծ խնդիրներ ունենք, օրինակ B line-ը, որ բասեր, ավտոբուսերը, որ օգտվում են,
ժամի 6-ից հետո էլ չի աշխատում, 6:30-ից հետո էլ չի աշխատում։ Ժողովուրդ ուզում են դուրս կան գնան, չգիտեմ, ամերիկանա չեն կարողանում, որտեվ եւ ասում են մենք մեր տների մեջ բանդարկյալ ենք մնացել ենք։ Իրենց երեխաները ամեն օր չեն կարողանում կանեն իրենց դուրս տանեն։ Ես մտահոգ եմ, ճիշտ ասած, շատ այս խնդիրների վրա, շատ կարողա որոշ ժողովրդին չազդի այս խնդիրները, բայց ես զգում եմ եւ անպայման ուզում եմ ժողովուրդը վստահ լինեմ, որ այս հարցերի շուրջ մենք բոլորս էլ մտահոգ ենք, աշխատում ենք եւ անպայման կաշխատենք, ինչքան մեր ուժերի սահմաններում է, օգնենք, որ այս հարցերը լուծենք։ Այո, շատ բարի։ Այ խոսացինք տրաֆիկինգի մասին, խճողումների մասին։ Այո։ Ինչ է այսօր փոխվել։ Դուք շեշտեցիք, որ մի քանի հայրենակիցներ մենք զոհ ունեցանք ավտովթարների պատճառով, տրաֆիկի պատճառով։ Այո, իհարկե մեծ փոփոխություններ է լինում Glendale-ի Police Department-ը մեծ քանի անգամ ունեցել են նահանգային հանդիպումներ ժողովրդի հետ, տեղյակ պահելու, որ ինչեր է անցնում, որ խաչմերուկներն են ամենավտանգավոր խաչմերուկները, եւ այդ խաչմերուկների այդ փողոց, որ ուզում եք անցնեք, այդ pedestrian, ինչպես ասած, այդ փողոց անցնելու, այդ լույսերը, որ կան, բայց գծերը, որ կան, փոխում են, հիմա իրենց ասում են zebra crossing, ավելի line են, եւ օրինակ Glenox փողոցը, որ ուզում եք անցնել, մեկ չէ, մենք պետք է զգուշ լինենք, դուք եթե line փողոցը մի աշխատեք մի անգամից անցնել, այս գալիս են այդ մեջտեղը, որ արդեն այդ ցանկապատի նման խոտկա այդ մեջտեղը, median-ը կոչվում, այդտեղ վերջանում է եւ մի 10 ֆիթ աջ կամ ձախից նորից է սկսվում այդ crosswalk-ը, որ կարող եք անցնել, սա ուրեմն որ ուզում եք անցնել այդ crosswalk-ը ոչ միայն վերջ չեք տեսնում, վերջանում է, կանգնում եք, հետո եք նորից աշխատում անցնել, որ դա մտքի մեջ ասում եմ, ես չեմ կարող անցնեմ ընդհանուր փողոցը մեկ անգամ, մի անգամ էլ։ Պետք է շատ զգուշ լինեք, մեկ լույս էլ սպասեք, ոչ չի լինի։ Ինչ գալիս է տրաֆիկի մասին, մենք downtown գիտեք, որ մեծ քանակով շինարարություն է գնում, 4200 բնակարան են կառուցում, կեսը կառուցվում է, մյուսը կառուցելու են, եւ դա տրաֆիկին ազդելու է բնականաբար, եւ մենք ունենք դրանից անդերց, մենք ունենք դրանից բացի ունենք car dealer-ները, որ իրենք իրանց մեքենաները պահում են city այդ parking lot-երի մեջ, այդ շենքերի մեջ, որ city-ն է, երկու կամ երրորդ 200-300 վարձում են, որտեղ իրանք տեղ չունեն, եւ դա մի օտար խնդիր է ստեղծել, ժողովուրդ կարծես են տեղ չկա parking-անելու, գալիս են դուրս, ավելի խճողում է ստեղծում։ Մենք հիմա կառուցում ենք, արդեն սկսել ենք այդ հարցի շուրջ աշխատել, որ downtown-ից ներքև հարավային մասում transportation, որ կա Լերեզարյան transportation center, train station-ը, Boise City այդ station-ում, ուզում ենք parking lot-եր կառուցենք, որ dealer-ները իրենց մեքենաները parking-անեն իրենց dealer-ներից ավելի ներքև, եւ չկան downtown։ Դա ավելի շատ կօգնի traffic-ին downtown-ում, որտեղ մեծ խնդիր է իրենց համար։ Պարոն Կարապետյան, ընդհանրապես քաղաքի կենտրոնական մասերում դիլերները, ճիշտ է, մանավանդ աջող քաղաքի, որ արդեն իսկ խճողում։ Այո, տեսեք, այն այս մի բան է, որ ինչպես ասած, լավ պրոբլեմ է, որ մենք ունենք, որտեղ դիլերները մեծ քանակով tax-ս են վճարում քաղաքին։ Դիլերներն են Gallery-ն եւ American-ն ամենամեծ tax վճարողն են, եւ հոթելները tax վճարողն են, որ քաղաքի եկամուտը մեծ մասը գալիս է դրանից, sales tax են վճարում։ Մենք խնդիր չունենք dealer ունենալ, եւ ինչքան շատ ունենանք, այնքան լավ, բայց պետք է կարողանանք բոլորի balance-ը պահենք։ Balance-ը ամենաճիշտ բառն է այս ընդհանուր problem-ի մեջ, որն է, որ կարողանանք balance-ը պահենք, եւ parking, եթե ունենանք, եթե այս բնակարանները, որ կառուցվում են, չափին parking ունենան, ժողովուրդը փողոց park չեն անի, ավելի հեշտ կլինի։ Ժողովուրդ փողոցը անցնելիս, եթե մի քիչ զգուշ անցնեն, ավելի հեշտ կլինի։ Դուք մտածեք, մենք ամեն օր 50,000 հոգի գալիս են Glendale աշխատելու համար, եւ կարող է հիմա Glendale-ի բնակիչները մեր մասը արագ են քշում, մենք էլ ունենք մեր ժողովուրդը, որ արագ են քշում, այդա որ կա, չեք կարող ամենին փոխեք, ամեն րոպե չեք կարող ամեն տեղ լինեք, բայց այդ 50,000-ը, որ գալիս են, դրանց չենք կարողանում մենք այս րոպեին իմանանք, ովքեր են
եւ իրենց էլ որ այս մեր օրինակ ունենք հանդիպումներ ժողովրդի հետ, իրենք չեն գալի, որտեւ իրենք գլենդել չեն ապրում, իրենք են արակշում, իրենք էլ տրաֆիկի մեջ են, իրենք էլ ակսիդենտ են անում, մի քիչ տարբեր է, որտեւ ունենք դրսից մեծ քանակով ամեն օր 50,000 հոգի գալիս են գլենդել, so դա քաղաքի զարգացման զարգացման աշխարհներից մի սանդակն է, ասեն կարճ դաթարի որս հետ շարունակեն հարգելիներս կարճ դաթարի եթերում Հարգելի շարունակում եմ զրույցս գլենդելի քաղաքային խորհրդի անդամ Վարդան Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, ձեր նախընտրական արշավի ժամանակ հատկապես շեշտ դնում եք երիտասարդության վրա, իրենց հոգևոր առողջ մարմին, առողջ հոգի ունենալու, այսպես ասած վրա։ Այսօր ինչպեսի ծրագրեր ունեք, արդեն ինչ ուրիշ ծրագրեր ճամփագեցել եք։ Այո, մենք ունենք տարբեր ծրագրեր ենք մշակում, որ այս տարի պետք է սկսենք արդեն, որ դպրոցներում լինելու է մրցույթներ, որ երեխաները քաղաքապետարանն է հովանավորում, որ բոլոր դպրոցը տարբեր 4 դպրոցից ենք սկսում, որ 4 դպրոցներում ունենք օրինակ ֆուտբոլի մրցություն, բասկետբոլի մրցություն եւ տենիսի մրցություն։ Եվ քաղաքապետարանը հովանավորում է, որ աշակերտները դպրոցից հետո կարող են մնան, փորձեն ամեն շաբաթը 3 կամ 4 օր, դրանից հետո 1 ամիս հետո ունենալու են մրցությունները, որ իրար դիմացեն մրցելու։ Փոքր մինի օլիմպիկի նման, ինչպես ասած, ուզում ենք այդպիսի մի բան ստեղծել։ Գրանդելի առաջնություն։ Այո, որ երեխաները փոխարեն գնում են, չգիտեմ, փողոցը պիտի խաղան կամ մեթե որ պարկը, որ շատ փոքր է, տեղ չկա խաղալու, կարողանում են դպրոց մնան, դպրոցի հետ դաշտեր, բակեր օգտվում են որպես պրակտիս, եւ քոչեր ենք բերում, որ իրենք կարողանում են մարզիչները, կարողանում են ճիշտ ձևով, պրոֆեշնալ ձևով թիմ են հավաքում եւ հավաքական, այսպես ասած, բոլոր դպրոցները իրենց հավաքականն են ունենալու, եւ շատ հետաքրքիր պետք է ծրագիր լինի, եւ ես շատ ուրախ եմ, որ այդ ունենք, բայց ինչ գալիս է պարկերի մասին, մենք գիտեք, երեխաները եթե տեղ չունենան խաղալու, ինչ պետք է անեն։ Մենք ունենք Fremont Park-ը, որ արդեն որոշվել ենք ու եւ բյուջեն էլ ունենք, որ արդեն պետք է ընդհանուր վերանորոգեն, եւ ֆուտբոլի դաշտ են կառուցելու Fremont Park-ում, որ Pacific եւ Burchett, որ գնում եք դեպի Concord, այդ մեծ պարկը, այդտեղ ունենալու ենք Fremont-ի պարկի մեջ ունենալու ենք ֆուտբոլի դաշտ, երկու օտար դաշտ պարկեր ունենք, որ աշխատում են վրան, որ դեռ չեմ կարող շատ մասին խոսեմ, որտեղ դեռ աշխատում են վրան, ընթացքի մեջ է, եւ երկու տարբեր ֆուտբոլի դաշտեր այնտեղ պետք է ունենանք, եւ բարեբախտաբար ծանոթացել եմ մի քանի անձերի հետ, որ իրենք շատ ժողովրդասեր, հայրենասեր եւ երիտասարդասեր անձիկ են, իրենք ուզում են երիտասարդական միություն իրենք կազմակերպեն, եւ մեզ ներդրում են ուզում կատարեն, որ ունենանք երիտասարդական ակումբ, ինչպես ասած, որ ունենանք բասկետբոլի քորթեր, ունենանք indoor soccer, որ դահլիճում ֆուտբոլ են խաղում, եւ ունենանք ինչպես լինի մարզամշակույթային միություն եւ կենտրոն, եւ դա հույսով եմ շուտով որ պետք է կարողանանք սկսենք եւ աշխատենք այդ հարցի շուրջ, որ մեծ փոփոխություն կունենա։ Մենք օրինակ մենք սովոր ենք այդպիսի կենտրոններին, այդպիսի միություններին, որտեղ մենք Թեհրան, որ Իրան, որ ապրում էինք, ունեինք Չարմահալ միությունը, ունեինք Իրանահայ միությունը, ունեինք Արարատ միությունը, եւ որը միություն, որ գնայիք, միշտ դուրը բաց էր։ Մենք օր չէր լինի, որ գնայի դուրը փակ լիներ։ Միշտ միջան դուրը բաց է, արդեն սպառված քաղաքում տարածք կարողանում եք, կարողանալու եք ձեռք բերեք, արդեն կեց է, բրավո։ Այո, եւ կարեւորը դա է, որ այդ դրամատրությունը կա, այդ միտքը կա, այդ ցանկությունը կա, որ այդպեսի մի գործ անեն ժողովրդի համար, եւ
առաջիկա ամիսներում խոսամ այդ հարցի շուրջ, հիմա իհարկե ընթացքի մեջ շատ չեմ կարող մասին խոսեմ, մինչև իրենք իրենց գործերը չանեն, բայց շատ լավ պետք է լինի ժողովրդի համար, գլենդերի ժողովրդի համար, բոլոր երիտասարդների համար, որ այդ միութենական կյանքը, տարբեր կյանքը, միութենական ընկերությունը երբեք մեջտեղից չի գնում։ Մանավանդ օտարության մեջ կարևոր, Եվ ասեմ, մենք մեր գոյությունը պաշտպանել ենք, մեր մշակույթը պաշտպանել ենք այդպիսի միությունները, մենք գիտեք հայերը, որ տեղափոխվել են սկզբնական շրջանում, կառուցել են եկեղեցի, հետո դպրոց, հետո միություն, եւ մեր համայնքը կառուցել ենք այդ երեք կազմակերպությունների կամ եկեղեցիների շուրջ։ Պարոն Կարապետյան, վերջերս շրջանության մեջ դրվեց քաղաքում, որ օրենքի նախագիծ են ուզում մեջտեղը բերեն ընտրությունների հետ կապված, դիստրիկտների պետք է բաժանվի, թեկուզ քաղաքային ընտրությունները։ Սա ինչ պատմություն է, որտեղից է գալիս։ Գիտեմ, որ նմանատիպ օրինակներ եղել են այլ քաղաքներում, որտեղ որ փոքրամասնությունների խնդիր է առաջ եկել։ Գլենդել քաղաքը արդյոք ունի նման խնդիր։ Գլենդել քաղաքը չունի այդպիսի խնդիր, ես մի քիչ բացատրեմ։ California Waters Right Act նշանակում է Կալիֆոռնիա նահանգի քվարկողների իրավունքների օրենք։ Կային քաղաքներ եւ կան քաղաքներ, որ օրինակ 60%-ը լատինո են, բայց իրանց քաղաքապետարանի խորհրդի անդամներից մեկը լատինո չի, որևէ անձ չունեն, որ իրենց ներկայացնի։ Մի խումբ փաստաբաններ կան, որ սիթիներին սու են անում, օգտվելով այդ օրենքից, եւ ասում են polarization կա, այսինքն discrimination կա, ժողովուրդը չեն կարողանում իրենց ուզած անձին, որ իրենց ներկայացնի, ընտրեն։ Եթե պետք է քաղաքը բաժանվի 5 կամ 7 մասի, որ այդ մի մասը, որ հիմա կարող է լինեն լատինո կամ կարող է լինեն Korean կամ Chinese, որ կարողանան իրենց ներկայացուցիչ ունենան։ Բայց Գլենդելում մենք ունեցել ենք Frank Quintero, մենք ունեցել ենք Rick Reyes, Carl Raggio, Gus Gomez, որ բոլոր լատինո են եղել եւ ընտրվել են։ Եվ անցյալ 2 տարի առաջ, 2014-ին, որ քաղաքապետարանի խորհրդի անդամները առիթ ունեին 1 հոգու նշանակային, Frank Quintero-ին, որ լատինո էր, վերադարձան։ Եվ Գլենդելում չեք կարողանում 1 դիստրիկտ ունենաք, չեք կարող 1 դիստրիկտ կազմեք, որ լատինո ավելի շատ լինի, քան թե հայ։ Բայց այդ դիստրիկտները հայերի հակառակ է աշխատելու, որ մենք մեզ այս աթորները, որ ունենք, դա է ձեր ռիսկն։ Կապ ունի, ինչպես են դասավորում դիստրիկտները, ինչպես պետք է կազմել եւ ով է աշխատել։ Շատ կարեւոր թեմա է, կարելի դաթարից հետո կշարունակենք։ Սիլերստատողներ հիշեցնեմ, որ անցած տարի նույն հարցի շուրջ, երբ որ ընտրություններ էր գնում, մեժորների մեջ այս հարցն էլ կար, կետերի մեջ, որ ուզում եք նմանատիպ գործընթաց իրականություն դառնա, թե ոչ։ Եվ քվեարկողները, մեր ժողովուրդը եւ ընդհանրապես բոլոր քվեարկողները, ովքեր որ իրավունք ունեն քվեարկելու, քվեարկեցին, որ չենք ուզում, այսպես նորմալ է։ Բայց եւ այնպես նորից այս հարցը մեջտեղ վերեցին, ում կողմից ինչ ուժեր են, որ ուզում են մտնելորտը պախտորեն գլենդել քաղաքի մեջ, քիչ հետո։ Հարգարժան լսարան, շարունակում եմ զրուցս Գլենդելի քաղաքային խորհրդի անդամ Վարդան Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, ինչպես նշեցի, անցած տարի ընտրությունների ժամանակ եղավ նաև այդ կետը, որ ուզում եք Գլենդելի ընտրողներ կամ ոչ, եւ Գլենդելի քաղաքի ընտրողները հստակ իրենց ասելիքը ասացին, իրենց կայացրած որոշումով։ Ինչն էր պատճառը, որ նույն հարցը նորից հետ մեջտեղ եկավ։ Գիտեք, դա դրամ աշխատելու հարց է, այդ մի խումբ փաստաբանների համար, որ գալիս քաղաքներին սու են անում, նույնիսկ եթե դուք ասում եք լավ, կգնանք դիստրիկտ եւ կունթունենք, որ քաղաքը բաժանվի 5 մաս կամ 7 մասի, իրենք ժամը 750-ից $1000 չարժ են անում ձեզ, մեծ գումարներ են ստանում, եւ դա միայն դրամի հարց է, եւ ուզում եմ շեշտեմ, որ այդ իսկին քաղաքական ոչ մի նկատառում չկա, զուտ դրամի իրենք օգտվում են այդ օրենքից, որ սու անեն քաղաքներին, եւ այդ օրենքը պետք է փոխվի
չէ որ մեջտեղից գնա, պետք է փոխվի, որտեղ կան քաղաքներ, որ օրինակ Փանդել քաղաքը 60% լատինո էր, մեկ հատ անց չունեին լատինո իրանց քաղաքապետանի խորհրդի անդամների մեջ, բայց Գլենդել այդպես չի եղել, ունեցել են հայ, ոչ հայ, սպիտակ, լատինո, բոլոր ազգերը, որ 15%-ից ավել են եղել, ունացել են ներկայացուցիչ, բայց խնդիրը դա է, որ այդ փաստաբաններից մեկը, որ իրենց ինչպես ասած ամենալավագույն փաստաբանն է, ինքը քաղաքապետը Lancaster քաղաքում, եւ այդ Lancaster քաղաքը district չունի, իրենք ընդհանուր են ընտրվում, at large election, ընդհանուր ընտրություններում են ընտրվում, որ ժողովուրդ բոլորը կարող են քվարկել մեկ անձին, եթե ուզում են, բայց իրենք ասում են, ոչ, մյուս քաղաքները անպայման discrimination կա եւ պետք է փոխվեն եւ բաժանվեն տարբեր թաղամասերի։ Կներեք, պարոն Կարապետյան, իրանք այդ իրավաբանների խումբը, այսինքն հստակ լիազորություններ ունեն միայն այդ գործը կատարելու համար, կամ հակառակը, մեր իրավաբանները իրավունք չունեն իրենց դատի տալու, հենց թեկուզ Փանդել քաղաքի վրա։ Չէ, կարող է, քաղաքապետարան կարող է պայքարել, եւ մենք պայքարելու ենք այդ հարցի շուրջ, դեռ մեզ սուր չեն արել, Գլենդել քաղաքին դեռ սուր չեն արել, բայց խոսքը գա, որ պիտի անեն, չգիտեմ որ կանեն թե ոչ, բայց եթե մեզ սուր արեցին, մենք անպայման պայքարելու ենք դրա դիմաց, որտեղ մենք ունենք փաստեր, որ դուք եթե ուզում են դիստրիկտ դարձնեն, քաղաքը ընդունում ասում, օքեյ, ուզում ենք դիստրիկտ ունենանք, դուք եթե ունեք 200,000 բնակիչ, ամեն դիստրիկտ պետք է ունենա նույն չափի բնակիչ, օրինակ պետք է 5 մասի բաժանվի, ամեն բոլոր յուրաքանչյուր դիստրիկտ պետք է ունենա 40,000 անձ, չի կարող մեկ ունենա 100,000 մյուսը ունենա 20,000, եւ այդպեսի եթե որոնց են այդ քարտեզը գծեք, դիստրիկտ չեք ունենա, որ ավելի շատ լատինո լինի, քան ստե հայ, կամ լատինո լինի, կամ քան ստե սպիտակ ամորտ ամերիկացի, այդ հարցը չեն կարողանում փաստեն գլենդելուն, որ discrimination կա կամ polarization կա, բայց իրանց համար չի տարբերվում, իրենք սու են անում, ասում են, որ այդ գնդակը գցում են քո բակա, ասում են հիմա քո դու գնա սրա դիմացը պայքարի, եւ մենք պատրաստ ենք պայքարելու, որտեղ ժողովուրդը այդ որոշումը կայացրեց, որ ժողովուրդը district չի ուզում, եւ դա միայն հայեր չէին, հայերն էլ չէին ուզում, լատինոներն էլ չէին ուզում, եւ բոլոր ժողովրդի գլենդելի բնակիչներից 68%-ը ասել են ոչ, դա մեծ քանակ է։ Պարոն Կապրեջյան, նորից եմ ուզում հարցնել, այդ իրավաբանների խումբը, սովորական իրավաբաններից բաղկացած խումբը, թե պետության կողմից կամ այլ մարմինների կողմից հատուկ նշանակության։ Սովորական խումբ են, բայց իրանք իրենց specialize են արել, իրանք արդեն specialize-ն արել, այդ օրենքը շատ լավ գիտեն ոնց, որտեղ, երբ, որ քաղաքին սուանեն, school district-ին սուարան, school district-ը գնում է դեպի districts, որտեղ իրանք այդ դրամը չեն ունեցել, որ պայքարեն, այդ կարողությունը չեն ունեցել, որ պայքարեն, որտեղ իրանք դրամը գալիս է միայն կրթական հարցերի շուրջ, պետք է ծախսվի, չեն կարողանում պայքարեն, բայց մենք եթե պայքարենք, իրանք այդ առիթը կունենա, որ դա էլ նորից հետ վերադառնա։ Պարոն Կարապետյան, ինչ հաջողակամությամբ եք հանդիպում ժողովրդի հետ, դուրս գալիս եք, քայլում եք փողոցներով, շփվում եք, ես ինչ որ նախքան ընտրություններն էի անում, աշխատում եմ, կարող է 100% չէ, բայց 50% ինձ գործ անեմ, ես որ փարքերը որ գնացել եմ նորից վերադառնում եմ, որ senior housing-ներ որ գնացել եմ նորից վերադառնում եմ, որ միությունները, կազմակերպությունները, կուսակցությունները, որ ինձ աջակցել են, դա լինի Արարատ Հոմենտմեն, դա լինի Շանտ, դա լինի, չգիտեմ, Իրանայ միություն, որևէ միություն կազմակերպել, տարեցների միություն ունենք Քալորադոյի վրա, նորից վերադառնում եմ եւ ասում եմ, ես պատրաստ եմ, ես այստեղ եմ, հեռախոսից համար ունեք, եթե որևէ հարց ունեք, կարող եք ինձ զանգարեք, եւ ես ինչ կարողանամ իմ ուժերի սահմանում անում եմ ժողովրդի հետ, ամեն 3 շաբթի, որ մեր քաղաքապետարանի խորհրդի օրն է, որ մենք հանդիպում ենք ժողովներին, այդ օրը ես 4 5 6 7 ով ուզում եմ հետ ժամադրվի հանդիպի, ես չեմ մերժում ժողովրդին, նույնիսկ եթե գիտեմ, որ չեմ կարող մի բան անեմ այդ օրը այդ անձի համար, ոչ ոքը ես չեմ մերժում, որ ժողովուրդը, ժողովրդին հարգանք ունենալ ամենա առաջին պարտականությունն է ընտրված անձի, եթե դու քո ժողովրդին չհարգես, կոնտրոլներին չհարգես, այս պաշտոնը որևէ միտք չունի ինձ համար, բայց ես սիրում եմ ժողովրդի մեջ լինեմ,
խանութներն եմ մտնում, ռեստորաններ, որ օրինակ ռեստորան են գնում, ասում եմ, ես քաղաքապետարան իհարկե հետո վերջում։ Եթե մի բան կա խնդիր ունեք, որտեղ փոքր բիզնեսներին մենք պետք է պահենք, կլենդել ունի 10,000 մանր բիզնես, 6,500 հայ են, մենք մեր բիզնեսներին պետք է պահենք, մեր բիզնեսներին պետք է օգնենք։ So, իմ ուժերի սահմաններում ինչքան կարողանում եմ, ժողովրդի հետ եմ և ես շատ, այդ բանը ինձ շատ է դուր գալիս, որ ժողովրդի մեջ եմ, իրենք ինձ սիրում են, ես եմ իրենց սիրում, ինձ համար շատ հաճելի է դա։ Պարոն Կարապետյան, մենք նույնպես շփվում ենք ժողովրդի հետ, անկեղծորեն ասեմ, որ ժողովրդից ոչինչ ծնվել եք, ժողովրդի հետ քայլում եք, ժողովրդն ձեզ հարգում է, ժողովրդն ձեզ սիրում է, մտահոգված է նաև ձեզանով։ Հաջողություն եմ մաղթում ձեր աշխատանքին։ Շնորհակալ եմ, բարիքի բոլորիդ։ Մենք իբրև կապ քաղաքային իշխանությունների, կազմակերպությունների, կուսակցությունների և ժողովրդի, ինչքան կարողանանք այդ նոր գաղափարները կամ ձեր աշխատանքները կամ ինչու՞ չէ ժողովրդի ուզմունքները նույնպես կհասցնենք, այսպես ասած։ Շնորհակալ եմ ձեզանից։ Այսքանով սիրելի դերուստատողներ, ավարտեցինք այսօրվա մեր ծրագիրը։ Մնացեք վարյավ կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կանից, նույն ժամին։ Այն հայրենակիցները, որոնք որ չհասցրեցին դիտել, կարող եք այցելել horizonarmeniantv.com, horizonarmeniantv.com և այնտեղ կարող եք դիտել։ Հաջողություն ձեզ։